Մարդ պարտապականություն ասես, սողանոհն ջրումը, քանդումը, սարքումը։ Ամենառավոտ Նունիկ տատը բարեխղճորեն ներկայանում է աշխատանքի եւ բարեխղճորեն կատարում այն։ Իր գործը տարեցկինը լավ գիտի։ Հետո էլ երկարակեցության գաղտնիքը տեսնում է հենց աշխատասիրության մեջ։ Ասում են 85 տարեկան հասակում ոչնչով չի զիջում երիտասարդներին։ Աշոտ Աղաջանյանն այս տարի մոտ 7 հեկտարի վրա սոխ է ցանել, բայց ցանելը դեռ գործի սկիզբն է, ասում է։ Մշակաբույսը համեմատաբար շատ ջուր է պահանջում եւ ավելի շատ խնամք հիմնականում քախան։ Աշխատանքների զգալի մասն արդեն անցյալում է։ Բերքի որակի ցուքանակից Բերդաշենցի մենատնտեսը չի դժգոհում, նրա խոսքով հավաքում է կատարածի արդյունքը։ Հեկտարից մոտավորապես միջև 30 տոննա բերք կա, աշխատանքները դեռ չենք վերջացրել, բայց վերջացման եզրին են։ Սպասվածից շատ չի, բայց կարելի է համարել նորմալ։ Սպասում ենք տարի մյուս տարի, որպեսզի մի քիչ բերքատվությունը շատանա։ Իսկ առատ բերք ստանալու համար Աշոտը գիտի ինչ անել։ Կարևոր է ընտրել լավ սերմացու, տալ բույսին ինչ պետք է, պահպանել ագրոկանոններն ու բերքն ապահովված է։ Տարիների հետ երիտասարդ մենատնտեսը տիրապետում է գործի նրբություններին, առանց դրա հող մշակել չի լինի։ Կողքից ցանելը շատ հեշտ է, բայց մեծ աշխատանքներ է պահանջում։ Ամենագլխավորը պետք է ջրի պահանջարկը միշտ պետք է լինի, և ժամանակին սերուցկումները, քաղանի գործ աշխատանքները պետք է ժամանակին կատարվի։ Եթե չի կատարվում, ապա սպասվածից շատ քիչ բերքատվություն է ստանում։ Սոխի որակը չի լինում, չափսերը, որ դու սպասում ես, որ պետք է մեծ լինի, չի լինում, և սպասում են, որ պետք է հեկտարից ստանաս 70 տոննա բերք, ստանում ես 10-15 տոննա բերք, որը ծախսերը չի փակում դեռ։ Բայց բերքը ստանալով չեն ավարտվում հողագործի անելիքները, ճիշտ հավաքել ու տեսակավորել է պետք։ Շուկան իր կանոններն է թելադրում, պետք է մրցունակ ապրանք արտադրել։ Հակառակ դեպքում տեղական արտադրանքը կարող է զիջել։ Այս ուղղությամբ աշխատում են հատկապես բանվորուհիները։ Ստացված սոխի բերքն Աշոտ Աղաջանյանն իրացնում է հիմնականում Արցախում, ասում է վերջին տարիներին հատկապես նկատելի է, սպառողը նախապատվությունը տալիս է տեղական գյուղ մթերքին։ Հիմնականում գիները կապված են եղածքանով, սոխի եղածքանակից, եթե սոխի քանակը շատ արնում, բնականաբար սոխի գինը ընկնում է, այս տարի 50 դրամ։ Սոխի քանակով է պայմանավորված ոչ միայն գինը, այլ նաև պահանջվող բանվորների թիվը։ Ըստ Աշոտ Աղաջանյանի, Եռուն շրջանում 60-ից ավելի բանվորի կարիք են ունենում։ Ճիշտ մշակության դեպքում հողագործը տարին ամփոփում է եկամուտով, աշխատանքային մեկ օրվա դիմաց էլ բանվորին վճարում 5000 դրամ։ Նարեկ Սահակյան, Մերուժան Մարտիրոսյան, օր։